2005 թվական նոյեմբերի 20 4 տարի տևած շինարարությունից հետո օծվում է ճարտարապետ Բաղդասար Արզումանյանի նախագծով եւ ամերիկահայ բարերար Լուիս Սիմոն Մանուկյանի ֆինանսական աջակցությամբ կառուցված Սուրբ Երրորդություն եկեղեցին։ Հայոց բանակի զինվորներն ու հարավարևմտյան թաղամասի բնակիչները միասին տոնում են Սուրբ Երրորդություն եկեղեցու հիմնադրման 15-ամյակը։ 5-րդ բանակային զորամիավորման զինծառայողների նախաձեռնությունն է այսօրը երախտիքի խոսք ասել նաև զորամիավորման հոգևոր սպասավորներին։ Մեր սերտ համագործակցության և կապի արդյունքում բազմապիսի միջոցառումներ են կատարվում և ամրանում է բանակ և հասարակություն կապը և հոգևոր արժեքները ավելի կարևորվում են և կարողանում ենք նաև այս համագործակցությամբ դաստիարակել էլ ավելի կրթել, հայեցի կրթել մեր զինվորներին, մեր երիտասարդ պատանի զինվորներին։ Վոլոդիա Սարգսակյան Նաջարյանը Հայաստանի զինված ուժերում սպասավորող 51 հոգևորականներից մեկն է։ Իր հոգևոր ծառայության 4 տարիները Սարգսակյանն անցկացրել է բանակում։ Ասում է այս տարին էլ անցել է ակնթարթի պես։ Անելիքը շատ է, միշտ զբաղված են ու միշտ նոր ձեռնարկների մասին են մտածում։ Միայն իմ զորամասում հունվար ամսից մինչև հիմա մկրտվել են 80-ից ավել զինծառայողներ, էլ չեմ ասում, որ մնացած բոլոր զորամասերում, որտեղ սպասավորում են հոգևորականները, այդ զորամասերում ևս կատարվում են մկրտություններ։ Ձեռնարկվում են ուխտագնացություններ, տարբեր մշակութային արժեքներ ներկայացնող համալիրներ, եկեղեցիներ, վանքեր, ձեռնարկվում են անհատական միջոցառումներ, նաև անհատական հանդիպումներ զինծառայողների հետ։ Դաշտում միան մեր լրություն էր դիրում։ Տղաները խոստովանում են ծառայության ընթացքում, ընկերանում են զորամասի հոգևոր սպասավորների հետ։ Ձեռք են բերում ընկեր, որն իրենց կողքին է ամենաբարդ պահերին։ Շատ կարևոր է մարդու զարգացման առավել ևս այդ բարդ տարիների ընթացքում, որպեսի քո կողքը լինի այնպիսի մարդ, որին դու կարող ես դիմել ցանկացած հարցով, եթե ինչ-որ մտահոգություններ ունես կամ ինչ-որ բանի մեջ կասկածներ ունես, որը քեզ կուղորթի, քեզ ուղություն ցույց կտա։ Զինվորների հետ բեմում էին նաև Սուրբ Երրորդություն եկեղեցու երգչախումբն ու Պարի խումբը։ Այս 10 տարիների ընթացքում եկեղեցին ամուր համայնք է ձևավորել։ Գործում է Կիրակնորիա վարժարան, տարբեր դասընթացներ են կազմակերպվում փոքրիկների համար։ Ակտիվ է երիտասարդաց միությունը։ 5-րդ բանակային զորամիավորման զինծառայողներն ասում են, որ այս համայնքի մաս են համարում իրենց, իսկ եկեղեցին այնքան հարազատ է դարձել, որ եկեղեցական տոները միշտ այստեղ են նշում պատարակների այստեղ մասնակցում։ Աստղիկ Հակոբյան, Գևորգ Հավաքյան, Եկեղեցական կյանք։